Երևանից դասերը եւ Մայրաքաղաքի եւ Մարսերի դպրոցներում վերսկսվել են։ Այնուամենայնիվ ծնողները մտավախություն ունեն, որ դպրոցները բավարար չեն ջեռուցվում։ Ինչ է կատարվում երկրորդ կիսամյակի երկրորդ օրը, փորձեցինք պարզել ինքներս։ Նաիրի Զարյանի անվան 130 հիմնական դպրոցում սովորում է 1200 աշակերտ։ Դպրոցի տնօրենի խոսքով Երևանից բոլոր դասասենյակներում 18-ից 20 աստիճան է, բայց միևնույնն է բացակայությունների պակաս չկա։ Առավոտյան հաճախումների ստուգման արդյունքներից պարզվեց, որ դպրոցում միջին հաճախելիություն է տիրում։ Դասասենյակի պատին ամրացված ջերմաչափը ցույց է տալիս ճիշտ 20 աստիճան, դեռ մի բան էլ ավելին։ Չնայած տաք դասասենյակին 8-րդ դասարանում սովորող 30 երեխաներից դասին ներկա են միայն 18-ը։ Հաշվի առնելով բացակայությունները եւ եղանակային պայմանները, վաղվանից դասերը սկսվելու են ժամը 10:30 րոպե տևողությամբ։ Ես ընդք չեմ մրսել ընդհանրապես։ Տաք էր նույնիսկ ժակետս եմ անել։ Բացակայները քիչ չեն նաև Աշոտ Նավասարդյանի անվան հիմնական դպրոցում։ Այսօր 800 աշակերտից 226-ը բացակայել են։ Տնօրենը վստահեցնում է արձակուրդների ընթացքում կացայատունն աշխատել է։ Հիմա բացի հիմնական ջեռուցումից դասասենյակներում նաև էլեկտրական ջեռուցիչներ են տեղադրվել։ Բացակայությունները շատ են, ըստ երևույթին նաև ծնողների մտավախությունը կա։ Ի տարբերություն մյուս դպրոցների, այստեղ դասերը վաղվանից սկսվելու են ժամը 9-ին, 8:30-ի փոխարեն։ Տնօրենն ասում է, ավելի լավ է 30 րոպեանոց դասաժամերը, քան ընդհանրապես դասերի հետաձգումը։ 25 հոգանոց դասարանից 15-ն էին ներկա, դասարաններ ունեինք, որ 10 հոգի էր եկել, ավելի 19 հոգանոց դասարաններն էին, իսկ դասարաններ ունեինք, որ ընդամենը 2-3 բացակա։ Շիրվանզադեի անվան 21 հիմնական դպրոցում մեզ մուտքից ներս չթողեցին։ Սառելու համար բավական է ընդամենը 2 րոպե կանգնել։ Տնօրենը հրաժարվեց որևէ հարցի պատասխանել։ Մայրաքաղաքի բոլոր նման հաստատություններում ջեռուցման համակարգերն աշխատել եւ աշխատում են անխափան։ Այս մասին այսօր զեկուցել են քաղաքապետ Տարոն Մարկարյանին։ Նա հանձնարարել է շարունակել հսկողությունը։ Այն նորմատիվը, որը պահանջվում է ջերմաշճանի, պետք է պահպանվի եւ այդ ամբողջ պատասխանատվությունը համապատասխան հիմնարկների, կառույցների, ղեկավարների վրա է։ Այն կառույցները, որոնք դա չպահպանեցին, ուրեմն մեր կողմից անպայման քայլեր կձեռնարկվեն։ Եթե Մայրաքաղաքի դպրոցների մեծ մասում ապահովում է 17-ը, ապա այլ պատկերը մարզերում։ Որոշ դպրոցներում անգամ տոնական օրերին սկսված ջերուցումը չի օգնել բավարար ջերմաստիճան ունենալ, քանի որ եղանակը ցուրտ է, կլիման էլ խոնավ։ Ընդհանուր առմամբ տնօրենները հորդորում են ծնողներին չվախենալ երեխաներին դպրոց ուղարկելուց, վստահեցնում են անհրաժեշտակությունը ամեն կերպ փորձում են ապահովել։ Նունե Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։